Այդ ձեզ համայնքում աշխատում եմ դեռևս խորհրդային տարիներից, 1987 թվականից որպես համայնքի սովետի նախագահ, իսկ համայնքի ղեկավար ընտրվել եմ 1996 թվականից և ներկայումս մինչև հիմա աշխատում եմ համայնքի ղեկավար։ Իմ աշխատած տարիներին բազմաթիվ սոցիալական խնդիրներ համայնքի հետ կապված լուծվել են, պետք է թվարկեմ, որ առաջնահերթ խնդիրներից եղել է գազաֆիկացումը, որը մեր ազգաբնակության պահանջներից մեկն է եղել, և 2002-2004 թվականներին մենք այդ խնդիրը լուծեցինք։ Ընթացքում նաև նոր թաղամասերում գյուղապետարանի բյուջեի միջոցներով գազաֆիկացում կատարվել։ Ներկայումս մոտ 90% ազգաբնակությունը օգտվում է բնական գազից։ Հիմնախնդիրներից լուծվել է նաև խմելու ջուրը, որ ներկայումս 100% մեր ազգաբնակությունը օգտվում է խմելու ջուրով, ժամովա տրվում ջուրը վիոլ անգերություն է սպասարկում, երեկոյան գիշերվա ժամերին անջատվում է, 8 ժամ անջատվում է, մնացած 16 ժամը մեր բնակությունը օգտվում է խմելու ջրից։ Սակայն ասեմ, որ խմելու ջրի որակը այն չի, ինչ որ մենք մեր բնակությունը սպասում է։ Մեզ ներկայացրեցին, որ պետք է գյարմի ջուր մատակարարեն ժամով, բայց ներկայաց պետք օգտվում ենք այդ մասիս պոմպակայանից մղվող արտեզյան ջրից, և բնակության կողմից արդարացի դժգոհություն կա, որ մենք բնակությունը չի օգտվում գյարմի ջրից։ Ես գիտեմ, որ մեր հարևան համայնքները, Երևան քաղաքը, Խարբերդ համայնքը գյարմի ջրից օգտվում, բայց ոչ մեր համայնքը։ Դա ցավոտ հարց է, և մեր արդարացի պահանջն է վիոլ անգերության, որպեսի նաև մեր համայնքին է մատակարարի գյարմի ջրով։ Հիմնախնդիրներից լուծվել է նաև փողոցների լուսավորությունը, մենք կենտրոնական Երևան Արտաշատ, Մարմարաշեն մասից խճուղիները ամբողջությամբ լուսավորված է, և 7 փողոց ներքին համայնքի փողոցները նույնպես լուսավորված են։ Գիշերային լուսավորություն կատարվում է այս ժամերին, ամառվա ժամերին 9-ից մինչև 12-ը, կարծիքով նորմալ է, բնակությունը դժգոհություն չունի։ Փողոցները, նոր թաղամասերը խճապատված են, ճանապարհները նորմալ են, հարթեցված են, մարդիկ դժգոհություն չունեն այդ տեսակետից։ Հիմնախնդիրներից ունենք նաև խնդիր, որը բոլորիս համար շատ ցավոտ է, որ համայնքի բյուջեով հնարավոր չի դեռ կատարել, դա մեր կուլտուրայի տան խնդիրն է, որ մենք չունենք։ Մենք ունենք հին ակումբի շենք, որը չի համապատասխանում ներկայիս մեր բնակության պահանջները, այնտեղ չունենք պայմաններ, միջոցառումներ անցկացնել, թեկուզ հանդիսություններ հարսանյաց ուրախություններ, տխնությունների համար դա լիշտ չունենք, որպեսի համայնքը դա կարողանա օգտագործի։ Դրա համար ես նաև խնդրում եմ, որդորում եմ մեր համագյուղացիներին, դրսի մեր հայ բարերար գործարար մարդկանց, թող գան մասնակցեն, թող գան համայնքի համար ներդրում անեն, կուլտուրայի տուն կառուցեն, նախատեսենք, հատկացնենք համապատասխան պայմաններ, տարածքներ, նաև բիզնեսի համար թող իրենք զարգացնեն իրենց բիզնեսը, դա իմ առաջարկությունն է, ովքեր որ կցանկանան իմ ձայնը լսելով, թող միանան, մասնակցեն, առաջարկությունները ես բոլոր կներկայացնեմ բոլոր պայմաններով։ Ոռոգման խնդիրն է նաև մեր մոտ համայնքում, որ շատ ցավալի է, սպասարկում է Արտաշատ ջրը, ոռոգման ջուրը մենք ստանում ենք Արտաշատ ջրանցքից, սակայն շատ վատ
սպասարկում է և ասեմ, որ մոտ 150-200 հեկտար ռոքերի հավատարածությունները քանի տարի, տասնյակ տարիներ չեն ռոքվում ջրի պատճառով, ջուրը չի հասնում տվյալ հողակտորը։ Բազմաթիվ անգամ ներկայացրել պահանջը, գանգատը, բողոքը, մարզպետարանի միջոցով, անմիջապես ջրային տնտեսության ղեկավարությանը, սակայն ոչ մի արձական, ոչ մի օգնություն, ոչ մի տեղաշարժ չկա այդ ուղղությամբ։ Ես ուղղակի նորից եմ խնդրում մեր վերադաս կազմակերպությանը, ջրային տնտեսությանը, փող լսելով, իմանալով այդ հարցի լուծումը տալ։ Մանկապարտեզ ունենք, նորակառույց մանկապարտեզ գյուղում, որը շատ լավ արդի ժամանակահատվածում կառուցված 4 խմբանի մանկապարտեզը գործում է շուրջ 4 տարի ժառանգության համակարգով ամեն ինչով։ Դպրոցի միջնակարգ դպրոցը վերանորոգվել է, տանիքը, ներքին ժառանգության համակարգը, սակայն ներքին հարդարման վերանորոգման աշխատանքները դեռ ընթացքի մեջ է, ըստ պլանայինով կիրագործվի։ Բուժ ամբուլատորիա ունենք, որը սպասարկում է հարևան 4 գյուղերը նաև, բայց պայմանները այն չի, հարմարեցված շենքում է և հին շենքում է, որը որ կարիք ունի վերանորոգվելու, ներկառուցվելու, այս պայմաններում կարելի է նոր ամբուլատորիա կառուցել, որը որ մեր համայնքի բյուջեից վեր է։ Ազգաբնակությունը հիմնականում զբաղվում է հողագործությամբ, բանջարաբուծությամբ, հիմնականում մեր համայնքի հողագործները կանաչագործությամբ են զբաղվում, որը իրենց եկամտի հիմնական աղբյուրն է և ոչ շահական եկամտաբեր է։ Նոր ասեմ, որ մեր համայնքը առաջիններից մեկն էր, որ միացավ շարժմանը, լավ հիշում եմ, ապրիլի 23-ին անմիջապես արձագանքեցինք համայնքի ավականու որոշումով, մասնակ որոշումով մենք ուղերձ ուղեցինք անմիջապես շարժման կենտրոնում, էպիկենտրոնում, որը հրապարակն էր, և այնտեղ մեր անունը, մեր գյուղի անունը անմիջապես արձագանքեցին։ Շարժմանը մեր գյուղը բոլորն է համայն ակտիվ մասնակցում, երիտասարդությունը մենք բոլորս էլ մասնակցում ենք և մեր համայնքի ազգաբնակության մեր ժողովրդի ցանկությունն է դա։ Դա այն ցանկությունն է, որ բոլորս ենք ուզում։ Ես անձամբ շատ ակնկալիքներ ունեմ նոր կառավարությունից, որը շատ լավ հավատքանություն է կատարում, շատ լավ մարդկանց նաև կազմակերպություններին կարողանում է աշխատեցնել, կարողանում է լսել, կարողանում է մարդու համայնքի դարձավ հոգալ։ Դրա համար ես շատ, ոնց ասեմ, ոգևորված ես իմ աշխատանքի ստաժից ելնելով ավելի շատ ոգևորված իր աշխատում ենք, ավելի կաշխատենք և մեր կառավարությունը նորը իշխանությանը ավելի կաջակցենք, որպեսզի ավելի մեր ժողովուրդը լավ բարեկեցիկ ապրի։